Արեմդյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնանք Արեմդյան Հայաստանը, ոստան։ Եթե թադարանն անհապաղ միջոցներ չձեռնարկե, Արցախի հայերը անհնարին ընդրության առջև պիտի գանգնին։ Գիրագոսյան Միացյալ Ասկերու գազմագերբության թադարանին մեջ։ Արեմդյան Հայաստանի Հանրապետության արդաքին գործոստնախարարությունը խոր մտահոգություն հայտնած է Երուսաղեմի հայոց պատրիարքարանին եւ հայերու վրա հարցագումներուն արդիք։ Գարմիր խաչի ներկայացուցիչները հունվարին այցելած են Ադրբեջան գտնվող հայ քերիներուն։ Մոսկվայի մեջ արքիլած են Նշտեհ Բարախումբին համերգը՝ Գագիկ Կինոսյան։ Երևանի փողոցներեն մեկն անվանակոչվեցավ հայերու ցեղասպանության դարիներուն բազմաթիվ ցանկեր փրկած դանիացի միսիոնարին անունով։ Հայկական քորքի առանձնահատկությունները։ Արեմդյան Հայաստանի ոստան բնակավայրը դարբեր ժամանակներու եւ դարբեր բազմակիրներու կողմէ հիշադակված է իբրեւ Փերթ քյուղ քաղաք։ Վաղակուն ժամանակներեն ի վեր Վանալիջի ավազանը դարձած էր հասարակական կյանքի աշխուժ կետրոն, հայկական լեռնաշխարի ամենեն խիտ բնակեցված երկրամասերեն մեկը։ Միայն Վանալիջի ափերուն առաջացած էին դասե ավելի քաղաքներ եւ քյուղաքաղաքներ։ Անոնց թվին էր նաեւ ոստանը։ Ոստան կնշանակէ արքունի գալվածք, իշխանանիստ, մայրաքաղաք։ Բատմագան ոստան քաղաքը, որուն ավերակներում վայրը նոր ժամանակներուն դեղացիները կգոչեն հերի շատ, կգտնվեր Վանալիջի հարավային ափին մոտ, լճապեն մոտ 1 կիլոմետր հարավ, Աղտամար գղզին դիմաց։ Քաղաքը բոլոր կողմերը շրջապատված էր բտղադու այգիներով։ Ուներ անուշահամ աղբյուրներ եւ գեղեցիկ պարտեզներ։ 4-ին 5-րդ տարերեն ոստան ռշտունյաց նախարարներու աթորանիստներ։ Հետակային 10-րդ տարու 2-րդ կիսուն եւ 11-րդ տարու սկիզբները ոստանը Աղտամար քաղաք կղզին հետ միասին Վասպուրագանի Արձրունյաց թագավորության մայրաքաղաքներ, իսկ նոր ժամանակներուն Վան նահանգի Քավաշի Քավարի գետրոնը։ Ոստանի բնակչությանը սպաղմունքները նոր ժամանակներուն եւս նույնն էին։ Անոնք զբաղեին այգեգործությամբ, ցկնորսությամբ, արհեստներով եւ մանրաձախ արևդուրով։ Ոստան միջնադարյան Հայաստանի քրչության հայտնի գետրոններն էր։ Մինչև առաջին համաշխարհային պատերազմը գլխավորապար հայաբնակ էր եւ ուներ 35 հայկական քյուղեր, որոնց բնակիչները 1916 թվականին նահանջող ռուսական զորքին հետ միասին քաղտած եւ բնակություն հաստատած են Արևելյան Հայաստան։ Եթե Միացյալ Ասկերու գազմագերբության արդարադատության միջազգային թադարանն անհապաղ միջոցներ չձեռնարկե, Արցախի բնիկ հայերը անհնարին ընդրության առջև պիտի գանգնին, լքել իրենց բաբենական դուները կամ մնալ այնտեղ և սովամահ ըլլալ։ Հայդարարած է միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Գիրագոսյան Միացյալ Ասկերու գազմագերբության թադարանին մեջ ցեղային խտրականության վերացման կոմիտեի վարույթի ձիրին մեջ Ադրբեջանի թեմ Հայաստանի ներկայացուցած հայցի լսումներու ընթաց Հայաստան գպահանջե, որ Ադրբեջան թատրեցնե իր օժանդակությունը այսպես կոչված ցույցերուն, որոնք կխաթարեն Փերծորի միջանցքով երկու ուղությամբ տեղաշարժը, երաշխավորե անխափան շարժը եւ ցերնբահ մնա Արցախ բնական գազի եւ այլ հանրային ծառայություններու մատակարարումը խաթարել է։ Եղիշե Գիրագոսյան իր ելույթին մեջ նշած է. Հույս կար, որ խնդրանքին մեջ ներառված հարցերը շատոնց պետք է լուծված ըլլային Միացյալ Ասկերու գազմագերբության անվտանգության խորհրդի միջամտությամբ։ Բայց Ադրբեջան գարձես թե հաստատակամ է Արցախ ապրող բնիկ հայերը խեղդելու հարցին մեջ։ Գիրագոսյան մեջ բերած է նաև Ալիևի հետևյալ խոսքերը. Եթե ովևէ մեկը չի ցանկար մեր քաղաքացին դառնալ, ուրեմն ճանապարհը բաց է։ Անոնք կրնան հեռանալ խաղաղապահներու հովանիին ներքո կամ հանրագարքերով։ Այլ խոսքով, բնիկ հայերը չեն գրնար մուտք գործել Արցախ, բայց անոնք կրնան դուրս գալ այնտեղ են։ Այս օրինակ աղաղակով ցեղային զտման գործողությունները մեր օրերուն դեղ չունին, եւ այս դադարանը վերջին հույսն է Արցախի հայերուն համար, հայտնած է Գիրագոսյան։ Արեմդյան Հայաստանի Հանրապետության արդաքին գործոստնախարարությունն իր խոր մտահոգությունը հայտնած է Երուսաղեմի քրիստոնեական հաստատություններուն թեմ բռնություններու վերջին գործողություններուն արդիվ։ Դիգին նախարարը բարձապանեց. Մենք խորապես մտահոգված ենք բռնություններու եւ վանդալիզմի վերջին գործողություններուն արդիվ ուղված Երուսաղեմի քրիստոնեական գրոնական հաստատություններուն, այդ թվին հայոց պատրիարքարանին եւ հին քաղաքի հայ բնակիչներուն թեմ։
Ավելի վաղ Երուսաղեմի հայոց պատրիարքարանի Թիվանաբեդ հայր Աղան Քոքչյան դեղեկացուցած էր, որ Երուսաղեմի մեջ փորձած են բարձրանալ հայոց պատրիարքարանի դանիքը եւ վերացնել Խաչագիր եւ Հայաստանի Հանրապետության տրոշները, ինչպես նաեւ երկու հարցագում գդարած են հայերու վրա։ Մինչ այդ ալ հրյա ծայրահեղականները Երուսաղեմի մեջ հարցագած էին հայկական ճաշարանի վրա։ Հայության թեմը սկսած այս արշավեն մեծավ մասամբ կդուժեն դարակիր հայերը։ Պետք է միջոցներ ցերնարգել, քանի թեր ավելի բարդ խնդիրներու առաջ չենք հայտնված։ Գարմիր Խաչի միջազգային կոմիտեի Քրասենյագի ներգայացուցիչները հունվարին այցելած են Ադրբեջան գտնվող հայ ռազմակերիներուն։ Դեղեկությունը հայտնած է Գարմիր Խաչի Հայաստանյան Քրասենյագի հաղորդակցման եւ գանխարգելման ծրագիրներու ղեկավար Զարա Ամադունի։ Հանդիպման ժամանակ քերիները հերախոսազրույց ունեցած են իրենց ընտանիքի անդամներուն հետ, փոխանցված են նաև նամակներ եւ ցայնագրված տեսանյութեր, նշած է Զարա Ամադունի։ Արևմտյան Հայաստանը գտադաբարդի Ադրբեջանի այսօրինակ գործողությունները եւ գհորդորե միջազգային գարույցներուն, այդ թվին Գարմիր Խաչի միջազգային կոմիտեին քայլեր ցերնարգել քերիներու հայրենիք վերաթարցին համար։ Ազատագրական Փանագի Մարդիկ, Գարին Գրտամշակութային Հասարակական Գազմագերբության նախակահ, Հայաստանի Հանրապետության Մշակույթի Վաստակավոր Գործիչ Գագիկ Կինոսյան Facebook-յան իր էջին գրած է. Այսօր արգիլած են Մոսկվայի մեջ գործող հայ ավանդական նշտեղ բարախումբի «Իմ անունս է Բայկար Խորակիրով» համերգը։ Այսօր այլևս բادرվակ չունենալով արգիլել հայոց Փանագի Դոնին նվիրված համերգը, քացին անմեղսունակ ճանապարով հայտարարելով, որ համերգասրահին մեջ ագան գա դեղատրված։ Քանի մը ժամ Մոսկվայի Ցմերնային Սառնամանիքին հանդիսադեսը եւ նշտեղ խումբի անդամները սարեցնել է յետք, վերջնականապես հայտարարվեցավ, որ համերգը գազմագերբելն անհնար է։ Հետևինք այս միջադեպի հետակա զարգացումներուն եւ զորակցինք նշտեղ բարախումբին։ Անհնար է մարել այն, ինչ էությամբ անմարելի է՝ հայու ոգին։ Մեր անունն է Բայկար եւ վաղճանը հաղթանակ։ Երևանի մեջ կայացավ դանիացի միսիոներ, մեծ մարդասեր, հայ ժողովրդի մեծ բարեկամ, հազարավոր հայ որբերու երկրորդ կյանք բարգեված Մարիա Յակոբսենի անունով անվանակոչված փողոցի բացման հանդիսավոր արարողությունը։ Մենք կգարեվորենք անձեր, որոնք ամենեն ծանր բահերուն եղած են հայ ժողովրդի գողքը։ Մարիա Յակոբսեն այն անձերն է, որ ցեղասպանության դարիներուն փրկած եւ գրտած է հազարավոր հայ մանուկներ, եւ այս կգարձեմ այն փոքր հիշադակի հնարավորությունն է, որ քաղաքը գրնա եւ բարդավոր է դալ այդ մարդուն։ Մենք պետք է հիշենք եւ մեր պատմության էջերուն կրանցենք նման մարդիկ, որբեսի մեր զավակներն ու թորները զանոնք եւս իմանան։ Նշած է Երևանի փոխքաղաքապետը։ Միջոցառման ներկայ էին նաև Հայաստանի մեջ Դանիայի թակավորության արդագարկ եւ լիազոր թեսպանը Մարիա Յակոբսենի ժառանգները, հայերու ցեղասպանության թանգարանի, Սպիրկի քորձերու գլխավոր հանձնագադարի Քրասենյագի, Մարիա Յակոբսեն Գետրոն հասարակական գազմագերբության ներգայացուցիչներ, Երևանի ավականիի անդամներ, մտավորականներ եւ այլ պաշտոնական անձեր։ Արևմտյան Հայաստանը գմիանա հարկանկի դուրք մադուցելու Մարիա Յակոբսենին, որ մեծ ներդրում ունեցած է ցեղասպանության ժամանակ հայերու փրկության կորձին մեջ։ Այն մարդասիրության դիպիկ օրինակ է, որ անգախ ժամանակի մարդահրավերներեն անցնուրած կերպով գոգներ դժվարության մեջ գտնվող որբերուն։ Հայկական լեռնաշխարը քորքակորձության հնակույն գետրոններն է։ Հայկական քորքը դարբեր ժամանակներու եւ դարաձաշրջաններու մեջ ունեցած է դարբեր անվանումներ։ Ուշակրավ է նաև քորքի մեկ այլ անվանումը՝ Խալի կամ Գալի, որ գծակի Գալիգալա Գարին քաղաքի արաբերեն անվանում են, քաղաք, որ հայտնի եղած է իր հարուստ քորքարվեստով։ Հայկական քորքերը ներտաշնակ քունավորումներ ունեցած են Շնորհիվ Գարմիրին, Ջերմագին, Գաբույդին, Գանաչին, Թեղինին եւ անոնց տարադեսակներուն։ Թեղին քույնը ստացած են Թեղնաձաղիգեն, Գարմիր քույնը Որտան Գարմիրեն, Գանաչ քույնը Ընգույզի Գեղևներեն։ Նրան Գեղևեն ստացած են Սև քույնը։ Միջնատարուն հայկական քորքերու հրճակը մեծապես պայմանավորված էր Որթան Գարմիրեն ստացված երանգներով, եւ անոր շնորհիվ արաբական խալիֆայության տարաշրջանին հայկական քորքերը կանվան էին նաեւ Գարմիր քորքեր։ Հայկական քորքերու առանձնահատկություններն էր նաեւ որբես հումք օգտագործվող բալբաս տեսակի ոչխարի փուրթը, ինչպես նաեւ լայն տարածում ուներ անգորական այծի փուրթը։ Այն շրջաններուն մեջ, ուր զարգացած էր փամբակի եւ մեդաքսաթելի մշակումը, լայնորեն գիրարվեր նաեւ փամբակ եւ մեդաքսաթել։ Հայկական քորքերու գլխավոր առանձնահատկությունը անոնց զարդանախշերն էին,
Քանի որ անոնցմե եւ ոչ մեկը աննպադակ հյուսված չէ։ Յուրականչուր զարդանախշ ունի իր նշանակությունը եւ իմաստը։ Հայկական քորքեր իրենց մեջ կգրեն մեծ ծիվով դիսական, բատկերային եւ քաղաքարական զարդանախշեր։ Այդ զարդանախշերը լայնորեն գիրառված են նաեւ քանդակագործության, մանրանկարչության, ջարդարաբեդության, արծաթագործության մեջ։ Քորքակորձության տարբեր տեսակներ առավել տարածված էին արևմտյան Հայաստանի քավարներուն մեջ, իսկ ցեղասպանության դարիներուն, երբ բնիկ հայերը ստիպված դարակրվեցան այլ երկիրներ, իրենց հետ տարին մշակույթի այս ճյուղը եւ շարունակեցին զարգացնել այլ երկիրներու մշակույթը։ Այժմ միասին ունկնդրենք հորովելի մեկ տարբերակը Արդաշես Հայերյանի կատարմամբ։ Այսքաններ մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։